հերոս եղբայրների հիշատակը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ներքինս ես, Սուրբ Եղիսի անուն քո, Սի հայրի մեջ է քաշիս, Եվ այժմ ասացիս ես մինչև եղյալ, Սի որ ժամ լինիցի ավագաշի։ Դժվարա, բնականաբար դժվարա, թե ինչ փոխվեց, մի քիչ բարդ դարձավ, որովհետև հաշվում շատ բան չի փոխվել բարդրության առումով։ Ամենայն դեպս այս տղերքը, որ այսօր ստեղ են, շատ ուրիշ տեղերում իրենց աճում են, նարություն, միավորում են մարդկանց, այդ կարելի ասել դրական կողմն այս ամենի չի, որտեղ մարդիկ համախմբում են գաղափարի շուրջ, մարդիկ համախմբում են տղերքի կերպարների շուրջ ու մենակ ուրախալի է։